Երկիջ Արկադի Դումիկյանն ու կինը Սվետլանան հայկական շոու բիզնեսի ամենասիրված ընտանիքներից մեկն են։ Տարիներ շարունակ նրանք կարողանում են պահպանել օրինակելի ու ամուր ընտանիք ունենալու համբավը։ Մասնավորապես Սվետլանը նաև շատ հաճախ է Instagram-յան իր էջում հետևորդների հետ ջերմ ընտանեկան կադրերով կիսվում, ինչպես երեխաների, այնպես էլ ամուսնու մասնակցությամբ։ Այս շրջանում Սվետլանան, որդին ու Արկադին գտնվում են Հայաստանում, և հենց այստեղ էլ նշել են իրենց ամուսնու օրը։ Սվետլանան կադրեր էր հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է անցել այդ կարևոր օրը։ Եվ մի տանիր զմեզի փորձություն, այլ պրկյաս զմեզի չարե, զիքոյ արկայություն և զորություն, և պարկ հավիդյանը սավիդենից ամեն։ Ժողորդյան, վերջը պսակին, ծանոները սասին հերիկա պրպրաս, պտի պսակ։ Բախտավոր ենք Սվեջան։ Ցանկանում եմ մեզի մի հատ ղոչ տղա, երկու հատ աղջիկ։ Ես Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, հումորը հետ իհարկե քավոր ենք այսօր, մեր գեղեցիկ զույգին է բախտավոր։ Բախտավորն է, նա փորձանք իհարկե շատ-շատ բալիկներ։ Անամ խարոշովա վեչերա։ Վլադիմիր Բարիսիչ, կակ տամ։ Սուպեր։
What's in the sun?